Բարև ձեզ, ես Քրիստինա Մանգասարյանն եմ, 24 տարեկան եմ, ծնվել եմ Երևանում, երաժիշտների ընտանիքում, պապիկս դիրիժոր Ռաֆայել Մանգասարյանն է, տատիկս երգչուհի, հայրս ջազ գիտարահար եւ երգիչ Գյորգի Մանգասարյանն է եւ երևի զարմանալի չէ, որ ես փոքրուց ուզեցել եմ դառնալ երգչուհի, ունեմ երաժշտական կրթություն, սակայն որոշ հանգամանքներից ելնելով որպես մասնագիտություն ընտրել եմ ստոմատոլոգիան։ Պատճառներից մեկը եղել է այն, որ հայրս դեմ է եղել, որպեսզի ես մտնեմ երգի ասպարեզ։ Քրիստինա, ուզում եք երազմեք երգել ձեր հայրիկի հետ, Գևորգ Մանգասարյանի հետ դուետ։ Այդպես է թե ոչ։ Այո, այդպես։ Իսկ նա գիտի այդ երազանքի մասին։ Կիմանա երևի նախագծի ցուցադրումը։ Մենք հենց նոր արդեն հայտարարեցինք, այնպես որ երազանքը, որը հայտարարված է, պետք է դառնա իրականություն։ Ինձ զանգահարեցին Armenia TV-ից, որ ասեն, որ ես անցա դեպի գուր լսումների փուլ։ Ես այդ պահին ատամ էի բուժում ու երբ իմ հիվանդը լսեց խոսակցությունը, նա սկսեց շնորհավորել ինձ, խոսել եւ փչացրեց իմ առած աշխատանքը։ Քրիստինան սիրում է իր տանը կազմակերպվող խնջույքները, հատկապես երբ խոհանոցը տրամադրում են իրեն և թույլ տալիս, որ այնտեղ նա հրաշքներ գործի, իսկ նրա ընկերները առիթը բաց չեն թողնում համտեսելու իրենց սիրելի ընկերուհու պատրաստած ֆիրմային Eskimo տորթը։ Ունեմ իմ խումբը, որը կոչվում է Absolute Band, և այդ խմբով մենք հանդես ենք գալիս ակումբներում։ Իհարկե Հայաստանի ձայնը նախագծին ես մասնակցում եմ հաղթելու նպատակով, բայց դա ինձ չի խանգարում մաղթել մյուս մասնակիցներին հաջողություն։ This is a male's world. Yeah, but it will be nothing when thou a woman over a girl. Whoa, whoa. Man, man and woman to take us over the road. Care of the heather low, melted like to light, to take us over the road. Mel, may the bow for the water lie like no, may the ark. This is a man's, a man's world. Չգիտեմ, բայց գժվել եմ։ Գժվում եմ։ Mel made them happy, 'cause Mel made them choice. Դու ես ուրեմն։ Երեք կոնտրալտոյ ասում է։ Գժվում եմ։ A woman makes a better man, a woman she makes it, she makes it. Գիտեք չէ, որ բացառիկ ձայնն եք ու կոնտրալտոյ այնքան է հսկանում։ Կոնտրալտո եւ գիտեք չէ, որ շատ հիմա աշխարհում շատ քիչ կա կոնտրալտո, այնպես որ պետք է պահպանեք ձեր ձայնը, որովհետեւ հրաշք ուղակի։ Շատ շնորհակալ եմ։ Չեմ ասում մաքրություն է, ինչ մաքուր երգեցիք։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն լավ կատարման համար։
Ձեր անունը? Քրիստինա. Շարունակություն. Մանգասարյան. Լավ է։ Լուրջ դուք եք երգում, ես ուղակի մեջքում եմ, չէի տեսնում։ Քանի տարեկան եք? 24. Ու աշխատում եք, սովորում եք, ինչ ո՞վ եք։ Ստոմատոլոգ եմ։ Վաո։ Աշխատանքի ժամանակ լինում են կատարումներ։ Եթե հիվանդը ցանկանում է, այո։ Անեսթեզիայի կարգով։ Այս առալության մեջ մտնում եք, ուզում եք երկելու։ Հիվանդը անեսթեզիան ձեր ձայնով է կանում, հա՞։ Ցավազրկումը։ Մեկ-մեկ, հա։ Իսկ կապ ունի թե, ասենք, հիվանդը ինչ երաշխիքն է նախընտրում։ Այո։ Այսինքն դուք ամեն ինչ եք երկում, հա՞։ Է, աշխատում եմ հիվանդին ընդառաջ գնալ։ Ամեն ինչ։ Ոչ, չարժի, բաներ կա, որ պետք չի կոմպրոմիսի գնալ ամեն դեպքում։ Քրիստինա ջան, շատ հիանալի ուղակի բացում էր այսօրվա բոլորիս համար։ Շատ շնորհակալ եմ։ Ես ուղակի հիացած եմ ձեր կատարմամբ։ Բրավո։ Շնորհակալություն։ Ես միակ մարդն եմ, որ այսօր վատ բացում եմ։ Ձեր ելույթի ժամանակ չեմ պատտվել, բայց դրա համար շատ ուրախ եմ, որովհետև ինձ լավ էր այդ ժոպեները, որ ես ես լսում եմ։ Քեզ լավ է, Հայկ։ Հա, հա։ Հայկոին լավ։ Ձեզ պարագայում մենք հնարավորություն ունենք ձեզ ունենալու մեր թիմում։ Կապունի ձեր ընտրությունը ում ուղությամբ կլինի, ցանկացած պարագայում ում էլ որ կընտրեք, միևնույնն է, մենք ուրախ ենք լինելու ձեր ներկայության համար նախաքա։ Չէ, ես ուզում եմ, որ ինձ ընտրեք։ Դե, որովհետեւ ում էլ որ լավ կզգա։ Շատ դժվար է։ Ես բոլորին էլ շատ հարգում եմ։ Բայց ես երևի Շուշան Պետրոսյանին կընտրեմ։ Շնորհակալություն։ Այլուն, շատ լավ մասնակից։ Բրավո։ Շուշ։ Ջան։ Շնորհավոր։ Մերսի։ Արտակարգ։ Հա, շատ։ Մենք ճիշտ ասած չենք սպասում, որ այդքան արագ ամեն ինչ տեղի ունենա։ Գեցես Քրիստենը, քանի որ այսինքն հաստորեն ստացեց այն ամենը, այնպես ինչպես դու ուզում ես մտածել։ Գեցես, քեզ հաջողություն եւ առաջ ոչի շարունակություն։